Pare bolon Georgian. Bare bolori. E să vă arăt pe sarmă la stream, am de DJ în care carum. Jonic Martin bro, azi vă bătnesc. Hă? U, men că să vă arăt pe sporțen să fim că snava. Anțați în skillet nere asa vora. Arin gorti, pare vor ekirem, vor inch ate dus nav sar kesara. Arlovis kobam jazum. Ինչ սպանում է։ Սա ուտապում են։ Ինձ իստե սա ունեղում են։ Դաժը ռակ, դաժը կրաբները։ Կրաբ։ Այպես լրիվ Մայնկրաֆտը։ Զոմբի կա, կրիպեր կա, սկիլետ կա։ Հա։ Ոսի, ես Մայնկրաֆտը։ Այսո, նայ, ես ու։ Այսա նայ, ես ոչխարը, այսա գնպալու է։ Սկիլետը պոյն բոշկա է կապոտ։ Ես պտի ասմերը։ Вот такие. Արա բայց չեմ ջոգում այս այս շենքերի մեջ ոս կարելի է մտնել։ Այստեղ մեռեր են, այս կարապն ունի միշտ։ Ի՞նչ կարապ։ Էն է կավրը։ Է, ուրա։ Մեխ ունեմ ստե, հերդունի ես։ Ա, չէ, եթե իրենց պանչես անի, իրենց պանչ։ Դիա, ոնց որ ուզում անի ինձ բան։ Հերդունը։ Ուր գոյլը։ Ոխ, պոպիշ չէ, ոխ, պոր։ Լավ, պիոս։ Ai sureca. Look no pure. Ora ite vse da pogi. Vazan, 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 vazan. Ora orche min amena yezan. Eh. Ye chem zarmana vor es khaghi mesh dinozavr ten. Ora sapa. Vo yes kut. Ara sina dar la vez erku vaken tuk mernes. Ara ndi tak khia kam ten am stiren vak. Ai vis. Utyovo. Ale Այս ոչխանները գրնեք այն են տենաս, ինձ որ նստաց են։ Իժի ոյ։ Հառատան տիչոր։ Ուզյատնը։ Ամերգնը։ Կերավ, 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 կուրտը։ Արես կան ռեսուրս է սա վարի է եթե։ Կուրտը վիտք։ Հետև ստագալի ինքը։ Ես էլ կարում եմ վազեն։ Տարադարարան, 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 բունդու։ Ստը գել անդեմ դեմը։ Վայքում։ Ենի էլ է հետևից տա գալի։ Չէ, դու ուրիշ է ասում։ Արա հետևից սի չէ գալի վաճը։ Քանի մարդմուկ չկա էսի ես չէ։ Հանգիս կան ունի գայլ։ Որը իրկու ատ մեշոտ բան ենք ավ մոտը սեր։ Այ, իրկու ատ բամբուկ դեզ է։ Այ, ես ուժակ ես խաղիտ ես կլու։ Հա։ Ժողովրդյան է սա համել բանը։ Մի քանի ժամանակ հետո կարող ենք կարանանք PUBG նկարենք։ Ու կտենակ ջաջան ոնց է խաղում։ Ոես։ Կներ եք բայց ես տիկոյի է չի եթե տենց մուտակում։ Տիկոն բոտ մերնում է։ Ես չեմ թողնի որպեսի դու մերնել շիրելի։ Այլա մի։ Շիրելի։ Ես էլ կսովորեմ խաղալ վերջապես։ Հա։ Բոտ։ Բայց բան կարանք անենք դիսկորդ բացես, դիսկորդով զանգինք իրեք ուսը։ Կելացում ի՞նչ էք։ Մենակը տեղի է հովից բան։ Հա, մենակ հավում։ Մենակում վրեն ուժը պատում է թե հավնավ, այդե։ Չէ, ճիշտ եմ մտածում ես։ Գլնի։ Կոկոսը, կոկոսը, թեթի կոկոս չի։ Կոկոսը։ Ինչ ես խնդրած, մոր առաջի։ Առաջան քննի, հա։ Արա ես։ Դնի։ Մեջին, սունկի մեջին չունենք։ Արա լա։ Չի գրամարտը։ Այս լշոր մոր չունի, նորմալ։ Դամսատ կմա։ Արա ես ուղղակի էլ չեմ ջոգի։ Բաչինից, արա փողա պետնենք, փող չունենք։ Սա գայլը գալիս է, արա ես սպանում։ Այն, արա ես, կայն ես իզ պեզով ես ուտենք, կան ձերը։ Ինտոլ եշի դենու։ Արա բանան ես ոնց երազ ես ատես կծես ատես ձենը չի գա։ Արա ավի միսը չի կարելի, արա։ Ավը կողի տետակեր բրնը։ Ասում եք իր բռնը, ասենք որ այդ միսը ունում չի կարելի ուտել։ Ինչ է պետք մեզ։ Էպելու կանոք է, դեպելու։ Էպելու, մարել միկը պետա պետ։ Արա պետ, մեզի պետ հապքելու է, հաշ։ Տապորա պետ։ Տապորա պետ, իչ կրակ։ Ակարամ վարան։ Դե վարան միս տիր վրան ժարի զորը։ Արա պետ չի։ Ինչ արիշ բրեն։ Ռեսկի անգան։ Ես եմ չեմ ջոգում։ Ավը բրնի։ Ալա փապե չմեզ։ Կոբոն, կոբոն, կոբոն։ Ահա։ Բանանա։ Ինչո՞ւ բանանա։ Այս կոբաններն ու քիչս խփում քո էքիզի բան չի անում։ Չէ։ Գագո։ Գագո։ Դա արդեն անում է։
Գակո։ Արա բայց թե դու ոնց ավակ։ Ես եմ բանը, որ արդեն կղզում մենակ ես մնացել, կենդանի ես անում դնե։ Արա սպասում եմ այն մասերը, որ արդեն կարնա մեթը մնձի անznակազմ ավակեմ նովը։ Բայց դրա մը։ Արա ժորիկը կողոտը։ Ամբալ։ Ես աշկի սրան փող եմ պարտքի։ Ռաբներ կողոտա, սյո։ Մեր։ Արա ես եմ ուզում եկալ եմ։ Հոպ, հենա մե։ Գոշ, ույան։ Հոպ, բաց դել սուլյար։ Մեկից պախտում եմ։ Արա ես հուրեցում եմ ես ոշխարի։ Սյո, դմերը։ Մե բանկեր սաղմնը։ Արա ես ինչ ոս դու։ Լայ, մերժում ես, դու ալիս ես գրաս։ Ունդիկ։ Ահա։ Հորվա։ Սալուկ հատ, ես։ Էլի բանա։ Ես ջեյքպոտին մոն բանա, ես ես Հայ այսի ոնց որ օրը մի անգամ կարող ինգեր դու մերրար դու մերրար ասում է Հայ գիտեմ մեկ անգամ բայց ես ինչ պետի անես որ չու մերնես մի օրը գյուղ Բրավո ես չէ լավ կյանք չում եմ ոթամ ընդ ես պանեն նետո չեմ կարող ծնվեմ Արդյունք ասեք սե ուտելիք որ ուտում ես բան չի տալի կյանք Չէ Ընդամենը կոպեկ կտունեն Կոպեկ Ինչպես միս բոմժ ես Կարը սով տապսի ավորը Հետ ասետ ու որ մերնե Հա, ստեր, գոնե տանը մոտիկ մերնեմ, որ ենց ուզեմ կարինամ գամ վեշեր սարդում Չյայլ Կալերո Հետ ես ես Պաղությունը մեկիս տաս Մեդալյոն, ա, մեդալ Հայ իր կրաբը սիլլես մեր Սիլլես մերը Միակ խաղնը, որ կարեք կրաբը ձեզի մի ուդարով սպանի Մի ուդարով ասենք, հավոր կյանք էլ վրետ մի ուդարով սպանում Չէ, արջը պես կորան Արե զում եմ մեթան տեն ամեն ինչ գյուղ անձի պես Դե, դի իրականն էլ արջում է ուդարով սպանում, բայց դե Արա, վազում ենք Մտա դուշի սիլում է Այս սողում Արե չեմ վեգում ես ոչխարներ աղջում են ծաղրի վրա Ես սպանում է Հետև տա կաբանքա Այանի Մենք էլ գնում մոտ ենք։ Մեջ չեմ ոչխարից ելնի։ Ես էլ ելնում։ Արա լավ է նա, որ ես խաղի մեջ դաժե կարանք զենք սարքին կրակով։ Հաբո։ Հաստատ։ Արա ինչ չէ, կոկորդի, ա, չէ, թուպա։ Կոկորդի լան էլ թուպե։ Արա, ես է ռեստորան է, ինչա։ Էդի գարդիրոպը։ Ա, ասում։ Էդի զոմբիների գարդիրոպը։ Է ասում զոմբիների, սկիլետների։ Լավ, ոնց մտնենք Կարդիրոպի մեջ Ես մի կտվեր եմ դու մեջ Ոպա այստե, մեզ նվեր ապասում Մի ատր մեդալյոն Արդ մեդալյոններ այն Բանան Մինյոն է բանան Պրկության աղպյուրը մեջ Բա, մեն ընձ է պրկության աղպյուրը Արդ Նաց մոկուսան եմ Ինչ Ինչ կտի մտնի Պախ է դիկրաբա Կարաս ասի Որ այս գյուղն ան։ Արա այս էլ էլի։ Քարի էլի նա, քարի։ Քարի։ Սպաստիցի պիրատա, դու զեց արա, արդեն գոնե մի հատ մարդեր մի հետս։ Այս ես գրած դու մարը։ Այս ինչ այս է ջոգիրը օցարը։ Ես ստեմ ոչ խայց են ստաց։ Հիվա պիրատա։ Արե վալոդ։ Հեն արա, ինչ անեմ քեզի։ Ամե։ Հապտի սպանեմ սրան, որ ընդա պրգեմ, հենա Չոգում ես այսկան կրվել ձյոտա, ամասում են, գնի մերնը Կարատ է իստլնի որա Իյը Որ ընդրովր է վուլ կանքա Մարդա բերում վրես Որ գոյլ Այը գայլը բանը, իրանցի չուտում Գայլին չէ կանցքում ես Կարում եմ բայց զենք չունը Հետո Մե բանի պիտան Արի մի ասա, այդ քանը շուտ Արի չեմ ջոգում, է տուպո է, յանի մի չանել Հելը կայն է Շարջը տելի է տելի Հենա, հելը կայն է, թենք տենա Ես եվ զարմայ տայց այդ այդ տենաց մեկ էլ ինչ կամաս կամաս ալ նումակ էլ իշ Հում կեր են ավթան Արի մի ատել պիրատ Այդ գնացի որ փրգեմ են կրակ են կայ մի հատ ծովի մեջ։ Այդ էլա ես մի տավայս կախեմ մեռավ այվանը։ Այն գերեզ մանը։ Լավ մարդի։ Լավ մարդի։ Արա զայլի վա։ Արա վայ։
Opa. Ara zenk em uzum. Ara kaugh az ments sarkink modet han. Vont sarkes markner ekel. Khoski dubinka. Ay ay amenish sarkel. 50 at pet 15 at kar. Duk yera kta. Eta kar. Ura aysa. Abi vay kami. Ora kizi to kar kapes. Այդ քո երկաթի ձեռով քարը չէ ջարդում, ասենք էս բանը։ Էս խաղը ստեղծողն ի՞նչ տուպո է։ Ինը դեմից մի հատ կիր կտա։ Չէ, քարը 15 հատ քար պետք չէ քեզի դեպին։ Ոչ, հա։ Ոչ, հա։ Հա լավ տունը քորը։ Տունը քորը։ Ոչինչ չի անի տալուն զի։ 50 հատ թե դա փետա։ Ախարա։ Քեդի ձեռը ձեռը, այ երկաթի ձեռը ձեռը։ Զենքին էլ ավիրվում ա՞ չես կարում մոտից, ես պետքի պարտադիր փողտա սարքես։ Ես էլ ընդամենը մեկ կոպեկ ունեմ, ի՞նչ անեմ։ Որ ասում եմ էլ գնա աշխատանք ճարի քեզ։ Դրես ինչ ես անում։ Պատ, ծառ եմ ճանգրում։ Չէ կատուլ ես։ Այսպես մինչև իտ։ Մնաս ճարենք ուրիշ տա։ Մեծ արես կարում ես ճարես 25 հատ։ Չէ եսի փոքր, փոքր։ Կակոս։ Եսի փոքր ծար, մնաս ճարենք մեծ ծար։ Արա իթան կա, օրես։ Արա սունդի կա մի քայանը։ Հրով է տարած մեկ անհելի։ Այս կոկոսը կարի։ Չեմ նոմ, ծուտը տալքո վեշերը, հա։ Ես սունդը կստեղ ծոն ունա տեզի։ Ինչո՞։ Որտե կարող ստեղ ծոն ունա։ Կելացի մտքեր։ Կելացի ուղեր։ Կկոնը դահամ բում։ Արա Panchka, vor merri, vor pati vor mor. Spanet, spanet. Չթողես մարդ։ Քեզի դերը որդի տեղ գալու։ Չթողես դե մարդ կա հեսա գալու։ Ախնայո դարը։ Ծառա քեզի պետք։ Արա կայնի խարույկի մեջ պետք է։ Ծառա քեզի պետք։ Ես դի դեի զա բանը մի սխորովելու համար անել եմ մեզ դի ավելի պետք է։ Այսինքն կանոն։ Ոսո 44-ը ունեմ։ Opa. Şu. Merz dubine. Dubine sarket men. Gele mezi uta. Oraj got kuj unenayk nizer kanayk saytin. Padras kli mi ropes, minchev asnenk te padrasta. Mez dubinan. Ar tenas voret ya zin pergem gon, enzi mi okut kat te eshish kogeres forrali. Ասա կռվանը մեկը ֆրուտեմը կերտիս ուտա փախե։ Նո բին չէ, իմ տան գրեշին նստածա։ Ինքը վերև դեր։ Այս խոսքի չի զարմանա, որ ընկներ մեռնը։ Ու տենցը լարա դե, եկա պարկա փոլի, ես ասում եմ ռոգեժի։ Հե, ora lavrelis օкнаծա։ Սրակո։ Ահա ժողովուրդ ջան, այս քանի օրը բաբշա չեք ասում պատիսկել եք մեր կանալին, բա։ Այ։ Բայց դու քելեք։ Բայց դու քելեք։ Քոնա քուն պատիսկի։ Որը ի՞նչ կողովնցա։ Բազելով։ Փաստորեն դրանից կարելի է փախնել։ Բաժանորդը գրվեք մեր ալիքին։ Դրեք։ Ինչպես միշտ դրեք այն բուտ մատը։ Բայց վերև էլի վերջն է քեզ։ Այդ։ Ակել նա դա զան։ Եթե ուզում եք մեր ողտզեց, եկեք սի ասեմ, հսա սաղի։ Եթե ուզում եք բաները դրա վախտը չի, եթե ուզում եք մեր վիդեոները հանգած բաց թողել, սխում եք զանգակի կոճակի վրա։ Ու եթե ձեզի ասում է, որ բանը։ Վիդեոակցես մարդը մտեք նայեք, լայքի։ Միշտ չի ասում մենք ենք ասում։ Իմի բայց դե։ Արա բայց սի ավել շատ ավելի նման չի կասում։ Ես դա ավել շատ պոլի պետք ուտա ուտի։ Արա այն ոչխար նուտա։ Այն գելը ուրա։ Ասրա ուրա, մենովա։ Ուրա։ Ինչ արա։ Ինչո՞ս կարբատի։ Այն ինչ ես ուզում ես դու, ճարա դալ լստի։ Ուտի դի չափո։ Անասուն։ Այսինքն լիքի կյանքերով նայ։ Արա չէ, սրանցը թողում ես կյանքերը լցնում ա։ Որ դեմից ինչ էր ընդրա կյանքիքի։ Կարատե ես նա։ Ույա։ Արա դե։ Ոխ քի քպի ուրանը։ Գայսիա գրմռում են գելնը։ Ոխ վայ քու դարի մենակով ես երկու։ Հələ փախի իրաց դաստիքը։ Արա զենքս չի ձգի այդ քու երկար։
Արժի երկրորդ դուբին կեն ու սարքել։ Արա զենքը չէ, էլ փախ իրաց դաշտ, դե զաբորով դուս էլ։ Դրանք ի՞նչ անում։ Արա շանքը լուծ։ Հա, հələ չէ, բայց քանի խփում եմ։ Իսկ դե ես բռոնիա բան կարո՞ւմ ես սարքել։ Ահա, ոսա։ Չափով եմ դուբին կեն։ Այնի փախոս։ Դրան։ Փախան։ Արա դայվանը մետր։ Կամերա սպորտա որ եմ իրան բերեմ։ Այ, տենգի դե ջրը, վայ, քո էսը ինչ ընդա վեճի։ Վայ, քո կյանքը ինչ է սկսում։ Լուրտը վերքո սիլ է ինքը։ Այ, հետ վազել նո՞մ։ Դրավը մենք մարտա։ Ինչո՞ս գածածի։ Ո՞նե տավարտավի։ Արա պտի հետ է դին չի կայնա։ Էթում է երա, այտեվս քարելա։ Դեմբի։ Արա գալիս ես մի երկու դեկա դուբի կսարքեն։ Լավ է, սաղս չունեմ, խսարքով դու ես խարցող դու ես դու ես արա։ Ես էդի ես ին պտի փրկեմ։ Բայց եթե ու քուչի տվե կամ մեռերա նույն պայն։ Ես եմ իրան սպանելու մի հատ էլ։ Դուբին կամար։ Ահա, արա ոչի մա չունենք, բաք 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 բաք։ Արա մնացում դես ախ փեդը մոտ։ Ես կարական եմ դու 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 դու։ Ինչ արի երկու։ Նա մի օպես հին չունենք։ Դու երկու ես մնալ ես եմ։ Միայն աղբը։ Աղբը։ Ազդե։ Ինչն է աղբով լիքը։ Դա վիճոն է կարական։ Արա լավ են, իմ մոտի վեշեր նուրային։ Կրաբի մոտն է։ Դա մեուզա կտա։ Չամուզեմ։ Ունա վարձով մեր քուր օկե ուզա։ Dad, ես իմնա։ Կարամ չէ վերցնեմ։ Նետ։ Արա դուրիշիս պետի ստուց հետը։ Արա դրան չես կարող սպանես։ Կարում եմ, բայց անասուն ու եղա։ Վա։ Նա եկա կյանք կենա։ Վա։ Իդրան, բայց թաթով։ Ես կեն զուժեր եմ, մերի հայվան։ Զուխ։ Ձուկը դրել ջեբը որ այն կանես դեկալես Արա ինչ օրա դու դիք կա վզյաց սիրել եք այնտեղ Այլա ինչ կա մոտս վաբշե Մի նայեմ ենք իշ Օրա դու զեզ 71 հատ փեդ ունենք ու քար կարանք դուբին կա սարքինք Բայց մոտներս տեղա պետք լինի Իսկի ուտում ենք բանանը Կոկոս ենք խմում Ասեն ժողով ու եթե դուք հավաքում եք քանի լայք ծավալ։ Է, պատիշիկի ծավալ ենք հավաքել որ բանը նկարելը։ Ինչ սկսել են բան նկարել։ Ինչ։ Չելերն է։ Իրեք հավաք։ Կամ հինգ, հինգ։ Դե ինձ ավազան։ Ահա, բչե։ Դա արդեն դուք դուլավ։ Մամա ջան։ Դիզի քո պատիշիկի դուքն։ Լավ։ Ինձ 100 պատիշիկից հետո Այս ոչ կարել է, կորար։ Ահը լավ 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 այրա։ Ասում ենք տնենք ով կա չկաղել։ Արդ դա ասեն մի գերեզմանը սովա։ Մենք գելի բերանը ջարդը։ Արդ դուբին կա ունենք արդեն համար է, հա։ Արդ այս կերիքներ ինչ անեմ ես քան։ Ես մի հատ մեծ յաշիկ եմ սարքել ու սաղլ չեմ մեջը։ Ամեն ծնվելուց մի հատիկ տալիս է։ Արա կրաբին ու խոդ ենք անում։ Արա գիգրով կրաբին էլ ենք ու խոդա ու խոդ։ Ու խոդ։ Այ ժողովուրդ, բերեք մի հատ միտք, էլի կոմենտներում եթե կարում եք գրեք 300 բաժանորդից այդ չելենջները նկարենք թե 500։ Ինչ չի ոչ կարող նկարել։ Ուտելի կո կոմենտում բանը։ Ոչ քան զիբին եկալու։ Արա բու ասա ազիզ անգստոր ինվենտար փորն ծուկը ուտում են արա այս ծուկը քիարի պիտան ասել ու մում մոտը վերք արա դե տեղ եմ բացում մոտը բաց դու ավել սա տեղ ես լցում լավ ես մի դուբին կեն ուրա չտավ է ծան ասում է դյոլտա ոխ չարը ծուկը ուտում տեղ ես Ում ես հապում։ Ում ես հապում։ Ինչ դե նայողների։ Լավ արա։ Կարե կաբան։ Փապա գնային X-ի մոտ ազատա փախի։ Ուր ես։ Չեմ կարա։ Խնձորը որ եկալն չես նեղանի։
Sunt șat paric. Șat paric. A, pet, ta veți ora, tăzeți. Șaște. E pirata mea zi pe tip raite închete. Este face ce o ghi, arăt. Hai, vanzartini. O să începe. Pe, ire ca tu tapet, vă rezvolți. Bin tapet. Ce are chiar închis chichi, e chichi artin, e închis. Ai nici o pet ca un el vorce, șochița e de... Io. Banan. Banan. Aha, banana mez mic și ochneț. Nici ca ce, eli banan. Banana, hânzor. Vitaminele organismului și-a pet. Aha, sova ce debil o gonțul. Are ce sova și-a, mine sunt nina. Ochi, ce-a mi se vorce. Nici ca ce ca stă. Așa-s caravat. Are simtănis la mea. Vse, te rapofum este. E, boșca. Mece uteli, că nu e. Ia, tu. Balut. Ore să zâncem să orchelu, dă-ți. Care acolo. Să am gărat, n-a hapetă mezi pe... N-a hapetă. N-a hatac. E tine, n-a hapetă mezi pe... Gână, tăra, ne. Are, mă de genul pafne. Stai uși pancica? Ce? E tak și... Nu uși pe mică. Ai vanelii. Ore, în bărbuncă. Nu se le închere, mă. Banan! Lăsă-ți. Mă da, te-ați cam mult. Are e n-a tampilea ce-am mult. Ha, asta te-a elia și ca să-l închere. Cum o știu? Pare că ai lucru. Ne, ies, vă și vă lap. Etnă, etnă, etnă. Ai vezi, stai, ta ne revezi, mă, mă. Că-i de-a ce? Te-o dur, bat, mă. Opa, zidu. Opa, mi-a tăiat mediele. Uite, mi-a tăiat mediele. Are scartă-ți ne din ce-i mea? Bă, tăcărăi și mă. Zacom. Din ce are, de-are e? Bambu. Aha, e si tehci cam mută să acum. Hânzor! Gravati tochit. Aha. Mă o să vezi ce cautem. Ne, ne, chiar că închiri. Te n-a dat dar gărmăra la va. Încea. Hai să. Că te gai să ai. Ai balconul lui este. Ia să asta te rapo cu bal. Are pe lui, nu. Ești comis vreo, n-ai mai să faci ce, nu ce? Pe balcon li jota. Ura, you know. Haide. Are ai scam pe ești cam. Ei, hai van ne tot cu din. Ei, mergi pe ce. Ai băiat miatic bintes. Ora bal, ce zici, ai tie domina. Pet că cam. Ia, are mic ai nu, ce ți ta gali. Ce? Avin mortal. Le gaini. Tu stai mă. Ai arbalet. Ai pistolet. Nu mă duc să arce. În cor corasun se ranița pe pisi. Verci. Ce i zuci ți te anenkes? Zibilo vor care nenk să arcim barut unenk să ra arten. Trubiți miatic unenk. Uli că aveți pan. Erațon. Ora bombel ca? Bombi nu știu ce e ele. Bombi ca bombi. Ora, ești ce-o n-aveți, fă? În ce? Păi zi, mă, ora, argi coris, tu-mi facă. Avi, spaniere, mi-a dori bani, mă, tă. Are la vesi. Prătine, scurici, că... Are, vor... Te păpăză care, nu? Ești ce-am mă, grabne ca... Ai stia semn. Apeți. E greu asta. Are și. Opa. Are sus mă mai este matnem. Tu că mă duc. Ia, se adunare. Am matnem. Nu merne băieți, le cai mi-a sau ci nu mes. Nu mișe. E personajul de lor, debil. Da, merne. Are carne. Aia, carne. Razgână, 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 vazelo. Oho. Nu, e logo. Morlote, stahă. Aha, aha. Ești în jur PUBG s-a râlnes. Tărnele. Tărri, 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 make it. Tărri. Vaznele. Aia, aici ești. E lung. Da, fără. Ură, e nici îl n-ai iete, bă. Oare de Moscă, e? E-n zamă, că. Are gândea arăci. Da, vise unii tară, că e a bine. Are ce chelum sari vrea? A, te așa rău, ce părțun mă, ce-ți călătă? Ce-i ce părțun sari vrea, ce părțun chelum mă? Ce vrei, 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 ce
Ել փոքր է։ Չթերա։ Արա, իշկան են կարտել նկարը։ Նորել են։ Նեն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 ։ Ա, արջի ձեռով մեռնեն։ Հələ գնա տեն կարտին չի անում։ Չէ՞։ Հենա։ Լի, լարի գինի փոքր։ Բադի օր բադա։ Մենք։ Մի խարոշի ջիկելի։ Արիո։ Մի ու դիվայ նա սպասալուստը։ Բատի չոտի տվարի զատնը։ Արա վերջ է թալում կորեմ ես վեշը։ Մոտից վեշը չկայնամ վերցեմ հետո։ Կարաս, կարաս։ Արա գետում եմ տան դեմը, ես մոտիկ տեղ մերնեմ։ Prosti, da. Ale škoda, kam ješ okete sa vzniklos? To ješ okete ti? Tak idem haver. Ač normálne. A vík, a vík. Im kala, ki bežiš nedlávať, ki bežiš ven. Čo? Vidíte sa chod stále. Chodú tani. Niče. Ale cára vás voškáda. Vyšeli tára. Vorde kajlia mernet. Կանի փոսը սպորեմ ու անգիտ պարկեմ։ Անգիտ պարկեմ։ Դու մի նեղի ես կոբրա հող գլեցնի եմ։ Կանի, ես կարաբի ձերով եմ ուզում մերնել։ Են չի։ Ես մի կեր, ես մանին մոտի կլնիս։ Աբանով, աբանով, աբանով։ Ջորջան, ես քնով ավարտենք վիդեոն։ Կհանդիպենք հաջորդ անգամ։ Բոլորի հաջողություն։ Մի մոռացեք բաժանորդագրվել, ես հետո չի լինի։ Ու հաջորդ անգամ արդեն կփորձենք այս նավը վերջապես սակել։ Այ աղբեր, առանց ընդի կփող։ Հա, ես ռեսուրսները արդեն նախորդ կհավաքեմ։ Ես նադել եմ, արդեն ուղիղ սպասեցի։ Զայրակ կնել եմ արդեն։ Դե ինչ, հաջողություն։ Ստեցյուն։ Video bro.